Երբ որ Թուրքիայի սահմանը բացվում է, կբացվի Ադրբեջանի հետ սահմանը, թե չէ, դա երկրորդ, սա է առաջնային։ Հայաստանը ունենում է ցամաքային Թուրքիան որպես շուկա, այնպես չի, որ երբ դու բացվում ես շուկա 80 միլիոնի համար, դու հնար չունես ընդ ծախելու։ Մի փոքր ավելի լավ ծախես, մի փոքր ավելի տարբերվես 80 միլիոնի մեջ, կներեք էլի։ Լոգիստիկ հայկական ընկերությունները գնահատում են, որ մոտավորապես 1500-ից 2000 եվրոյով մեկ բեռնատարի մեջ գինը կիջնի։ Այսինքն Վրաստան մտնել, այո, Վրաստան մտնել բան, այսինքն մենք ունենում ենք ճանապարհը տեղ։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ եթե մեկը հասավ Վրաստան, իրան մի հատ Թիֆլիսում փող իրանից վերցրեցին, որ հայկական ապրանք է գնում Ռուսաստան, մի հատ գնաց Լարսում տեսավ, որ Լարսը այսօր փակ է, վաղը կբացվի, բայց մենակ նրանց համար, ովքեր, ասենք, չգիտեմ, կյաժ կատու ունեն տանը ու կարողանում են տրնգի պարել հարբած եւ մերկ սարերում, կասին, գիտես ինչ կա, դու էլ քո Ռուսաստանն է, կպտտի, կգնա, էլ երբեք տենց չի գնա, որովհետեւ եթե այս ճանապարհը բացվում է, ինքը բացվում է հավերժ, հա, դեպի Եվրամիություն քշում ես։